իրավիճակ է, ձեր տեղեկալությունը ինչ տեղեկություններ են փոխանցում, նաև հայ համայնքի վերաբերյալ տուժածներ կան հայերի շրջանում, արդյոք ցանկություն կա տեղափոխվելու Հայաստան, այսինքն այդպես գաղթի որոշակի նախանշաններ տեսնում եք, թե ոչ, և ինչպես է գնահատում Հայաստանի գործողությունները ստեղծված իրավիճակում։ Տեսեք, առաջին օրվանից, շնորհակալություն հարցի համար, առաջին օրվանից մենք անընդհատ կապի մեջ ենք Իրանի մեր ընկերների, մեր կառույցի ներկայացուցիչների, ազգային կառույցի ներկայացուցիչների հետ, պարբերաբար տեղեկություններ ստանում են։ Գիտեք, նաև երեկ ռմբակոծության հետևանքով վնասվել էր Ալիք օրաթերթի շենքը։ Վստահեցնում եմ, որ մեծ խուճապ կամ արտագաղթի տրամադրություն առնվազն այս պահին չկա, բայց բնականաբար երկիրը գտնվում է լայնածավալ պատերազմի մեջ, մենք ունենք մեծ թվով հայրենակիցներ, ազգային կառույցներ, և կա շատ մեծ մտահոգություն։ Մտահոգությունը նաև կա ոչ միայն Իրանում գտնվող մեր հայրենակիցների համար, այլ առհասարակ մեր բարեկամ և հարևան երկրում տեղի են ունենում լայնամասշտաբ ռազմական գործողություններ և այս իմաստով նաև կա շատ մեծ մտահոգություն Հայաստանի անվտանգության իմաստով։ Արդյոք այս իշխանությունները այդ ուղղությամբ ձեռնարկում են համապատասխան քայլեր այդ սպառնալիքները չեզոքացնելու կամ մեղմելու ուղղությամբ, նայելով սրանց անցնող 7 տարվա գործունեությունը, սրանք ունեն ձախողման, պարտության, ասած մի անհաջողությունների պատմությունը։ Այս իրավիճակում հնարավոր քայլեր ձեռնարկում են թե ոչ, հանրային կերպով դա չի երևում, իսկ ներքին աշխատանք կա թե չէ, դժվարանում եմ ասել, ու այդ վստահությունը Գիտեք, նախ այս սպառնալիքը տարածաշրջանում և այս պատերազմի խոսակցությունը չպետք է առնվազն այս իշխանությունների համար անակնկալ լիներ, որովհետև տարբեր վերլուծություններով կանխատեսվում էր այս այն ինչ որ տեղի ունենում է։ Հիմա ես չգիտեմ, արդյոք այն աշխատանքը, որ անհրաժեշտ էր մեր սահմանների պաշտպանության, այս վտանգները նկատի ունենալով տարբեր էսկալացիաների, այս իշխանությունները ձեռնարկել են և դրա ուղղությամբ համապատասխան աշխատանք արել են։ Այդ աշխատանքները պետք է լինեին այս ուղղությամբ, որովհետև այո, այդ վտանգը առնվազն Սյունիքի մասով կամ Նախիջևանի ուղղությամբ կա։ Հիմա արդյոք այս իշխանությունները դա կանխման համար համապատասխան քայլեր արել են, վստահ չեմ։ Այսինքն, եթե անեին, այդ ուղղությամբ պետք է անեին։ Այսինքն դուք մտահոգություն ունեք, որ Ադրբեջանը օգտվելու է այս Այո, այդ մտահոգությունը անշուշտ կա, և նաև կա շատ մեծ մտահոգություն մեր բարեկամ և դաշնակից Իրանը հնարավոր է ներքաշվի շատ խոշոր կոնֆլիկտի մեջ, և դա ունի նաև իր սպառնալիքները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որը կբերի տարածաշրջանում անկայունության, իսկ դրանից չենք բացառում, որ բնականաբար կփորձի օգտվել Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ տարբեր պատրվակներով նոր ագրեսիա իրականացնելու համար։ Պարոն Սաղաթելյան, շարունակելով գործընկերուհուս հարցը, այն նշեցիք, որ վտանգ կա Սյունիքի ուղղությամբ հատկապես, արդյոք Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դիմակայելու պատերազմի դիմադրելու։ Ես քիչ առաջ դրա մասին խոսեցի։ Տեսեք, 20 թվականի պատերազմից անցել է 5 տարի։ Դուք տեսել եք այս իշխանությունները ձեռնարկած քայլերը։ Մենք արդյոք այս մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները նկատի ենք ունեցել, մեր հասարակությանը, մեր բանակը, մեր պետությունը, մեր ենթակառուցվածքները պատրաստել ենք նման իրավիճակների և հավանական ագրեսիան դիմագրավելու համար։ Բացարձակ։ Եղել է հասարակության պառակտում, բանակի թիրախավորում, ազգային կառույցների թիրախավորում, և ամենակարևորը շարունակ հասարակությանը տանել հուսալքության, որ որևէ բան հնարավոր չի, և սրանց կեղծ այս քողարկված խաղաղության քարոզի տակ հասարակության այս նաև զգացմունքների իրավիճակը բթեցնելով կանգնեցնել նոր պատերազմի առաջ։ Սրանք մեր պաշտպանությանը սպառնալիք են։ հետեւաբար դա չեն կարող ապահովել։ Խնդրեմ։ Պարոն Սաղաթելյան, 28-րդ ժողովի ժամանակ արդյոք քննարկել եք, թե ինչ ֆորմատով եք մասնակցելու ընտրություններին 26 թվականի, այսինքն Դաշնակցությունը առանձին է մասնակցելու, թե նորից Հայաստան խմբը, թե դաշինքով, եւ ինչ իմպիչմենտ